Շատ վաղուց ինձ գրասենյակային միջավայրում չեք տեսել։ Քանի դեռ մի փոքր ժամանակ կա, մինչդեռ ավտոբուսը մեզ սպասում է կրկին մարզեր գնալու համար, մի շատ կարևոր ինֆորմացիայով եմ ուզում ձեզ հետ կիսվել։ Մեր կուսակցության ծրագրով նախատեսված է թոշակների բարձրացում 12,000 դրամով։ Համոզված եմ, դուք էլ գիտեմ, որ այդպես եք մտածում։ Բոլոր կուսակցությունները կարծես թե ընտրություններից առաջ խոսում են թոշակներից։ Ամեն ընտրության այդպես է լինում։ Բոլոր կուսակցությունների խոսույթում թոշակները դարձել են ամենա-PR-ի թեման։ Բայց մի շատ կարևոր կետի վրա եմ ուզում ձեր ուշադրությունը սևեռել։ Ո՞վ է այդ մասին խոսում։ Խոսում է մի մարդ, ով որ իր ամբողջ կյանքի ընթացքում խաբել է, ստել է, փախչել է, ինչ ասել հակառակն է արել, խոսքս իհարկե իշխող կուսակցության ղեկավարի մասին է խոսքս, Նիկոլ Փաշինյանի, թե այն մարդուն պետք է հավատանք, ով որ ինչ խոստացել արել է։ Խոստացել է կառուցել հիվանդանոց, կառուցել է, խոստացել է կառուցել դպրոց, կառուցել է։ Եվ չկա գեթ մի մարդ, ով կարող է ասել Սամվել Կարապետյանը այսպիսի բան է խոստացել ու չի արել։ Եզրակացությունները թողնում եմ ձեզ։ Մեր համարը 3-ն է, փոփոխությունների թիվը 3-ն է։ Կապով շատ շուտով նորից կապի դուրս կգամ արդեն դրսից, արդեն մեկ այլ մարզից։ Կապով կլինենք։